Եթե Չիլին էր խորհրդային միությունն ու նրա որդեգրած ու ձևավորած մշակութային քաղաքականությունը, այսօր աշխարհում հայտնի երաժիշտներ Վադիմ Ռեպինը, Եվգենի Կիսինը, Բորիս Բերեզովսկին և շատ ուրիշներ, ինչպես նաև ինքը Մաքսիմ Վինգերովը, չէին լինի այն, ինչ կան, չէին ունենա կատարողական այսպիսի մակարդակ, ասեց այսօր լրագրողների հետ հանդիպման ժամանակ աշխարհի առաջնակ դյութակահարն ու դիրիժորը. Музыки симфонической. У нас замечательная программа. Я надеюсь, что в дальнейшем я приеду, может быть, с более обширной скрипичной программой, может быть, сольный концерт. Մեծ պատիվ է համարում գտնվել Հայաստանում Արամ Խաչատրյանի հայրենիքում։ Հերակակարքով ծանոթ է մեր երկրի մշակույթին աշխարհի տարբեր քաղաքներում ապրող իր հայ ընկերների միջոցով։ Խմբավարական արվեստն էլ ուսանել է Վահագն Պապյանի մոտ և ինչ որ չափով իրեն հայ է զգում, կատակեց երաժիշտը։ Приятно сотрудничать с таким замечательным молодёжным оркестром Армении. Это замечательные ребята. Они такие лучезарные, такие замечательные молодые музыканты. Просто восторг работать с ними. Հանդիպումը ստացվեց ջերմ ու մի տեսակ ոչ պաշտոնական։ 97-ից ՅՈՒՆԻՍԵՖ-ի կոմիսար Վինգերովի համոզմունքն է, որ երաժշտությունը համամարտկային շփման և փոխընդմրման կատարյալ լեզու է։ Разъезжая по многим странам, не в таких цивилизованных странах, как в странах третьего мира, как Уганда, проблематичных обществах, там действительно, если бы я пытался что-то сказать, у меня бы ничего не получилось. Но вместе со скрипкой, вместе с музыкой, с танцем, это общение, конечно, оно универсальное. Рузан Макарчан, Хасмик Фаруян, Айфе.